Սկսենք։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ կրկին գտնվում եք մեր գրասենյակում, մեր հերթական շնորհանդեսին։ Մեր այսօրվա շնորհանդեսը ես կոչել եմ Թերզ Բլոտ Ռեբլոտ։ Եթե հիշում եք, նախկին մեր պրեզենտացիան եւս այս թեմայի մեջ էր եւ կոչվում էր Բազար Բլոտ։ Հիմա զարգացնելով այդ թեման ես կոչել եմ այսօրվա մեր պրեզենտացիան Թերզ Բլոտ Ռեբլոտ։ Անցնենք տվյալների ներկայացմանը։ Մեթոդաբանությունը, հետազոտության մեթոդը հեռախոսային հարցումներ կացի համակարգով, հարցումների քանակը 1101, հետազոտության ընտրանքային սխալը 3% եւ հետազոտության իրականացման ժամանակահատվածը 27-ից 29 ապրիլ 2026 թվական։ Հետազոտության վայրը Հայաստանի Հանրապետություն։ Ավելի մանրամասն մեթոդաբանությունը ներկայացված է ստորև, ես քանի որ նյութը տրամադրելու եմ մեր լրատվամիջոցներին, անցնենք առաջ եւ տեսնենք ինչպիսի տվյալներ են ստացվել։ Եվ այսպես առաջի հարցը, ձեր կարծիքով դեպի որ երկիր կամ երկրներ պետք է ուղղվի Հայաստանի ինտեգրման վեկտորը։ Այստեղ մենք մի քանի պատասխանի հնարավորություն ունենք, հետևաբար այս տոկոսների գումարը կարող է գերազանցել 100%։ Եվ այսպես 59.9%-ը նշել են Հայաստանը պետք է ունենա հավասար հարաբերություններ ազդեցության կենտրոնների հետ, 17.6%-ը առանձին նշել է Ռուսաստան պետք է ուղղի վեկտորը, 12.4% նշել է դեպի Եվրոպական Միություն, առանձին նշվել է, եւ 5.1%-ը նշել է դեպի ԱՄՆ։ Այլ երկրներ նշվել են 3.3% եւ 5.2%-ը դժվարացել է այս հարցին պատասխանել։ Ես կարծում եմ այս 59.9%-ը շատ ոգևորիչ է եւ այն հանգամանքը, որ նշվել է, որ Հայաստանը պետք է ունենա հավասար հարաբերություններ ազդեցությունների կենտրոնի հետ, շատ ողջունելի, այսպես ասած, մոտեցում է։ Անցնենք առաջ։ Ինչպես կգնահատեք Հայաստանում քաղաքական իրավիճակը։ 16.5%-ը նշել է լիովին հանգիստ, 24.8%-ը նշել է ավելի շուտ հանգիստ, 26.3%-ը նշել է ավելի շուտ լարված եւ շատ լարված նշել է 26.7%-ը, 5.6%-ն էլ դժվարացել է այս հարցին պատասխանել։ Կարծում եմ, որ նախընտրական շրջանում այս ցուցանիշը, ասած, սպասելի էր եւ ամեն դեպքում գրեթե 50%-ից ավել կարծում եմ, որ քաղաքական իրավիճակը լարված է։ Տեղյակ եք, թե երբ են տեղի ունենալու 2026 թվականի Հայաստանի Հանրապետության խորհրդարանական ընտրությունները։ Սա շատ հետաքրքիր հարց է։ 60.7%-ը մեզ ճիշտ է պատասխանել, ասել է այո, 2026 թվականի հունիսի 7-ին։ Սակայն 17.5%-ը ասել է այո եւ սխալ պատասխան է տվել, այսինքն սխալ օր է նշել։ Եվ 21.8%-ը մեզ պատասխանել, որ գիտի երբ է, որ լինելու է խորհրդարանական ընտրություն, սակայն չի մտաբերում, թե որ օրն է լինելու այդ ընտրությունները։ Այստեղ կարծում եմ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է որոշակի ջանքեր գործադրի, որպեսզի այս ցուցանիշները նվազեն, այս 21.8%-ը, բայց ամեն դեպքում քարոզարշավին զուգընթաց կարծում եմ այս ցուցանիշը կնվազի եւ ավելի շատ մեր քաղաքացիներ կիմանան, թե երբ է տեղի ունենում կոնկրետ օրը այդ ընտրությունները։ Ինչ եք կարծում, 2026 թվականի Հայաստանի Հանրապետության խորհրդարանական ընտրությունները կանցնեն արդար, թե կլինեն կեղծիքներով։ 26%-ը նշել է, որ միանշանակ արդար, 22.3%-ը նշել է ավելի շուտ արդար, ավելի շուտ կեղծիքներով կանցնեն նշել է 20.2%-ը եւ միանշանակ կեղծիքներով նշել է 21.1%-ը։ Դժվարացել է այս հարցին պատասխանել 10.5%-ը։ Այստեղ ուզում եմ բարձրաձայնել, որ եթե որ մենք խոսում ենք կեղծիքներով, այստեղ հստակ չի տարանջատվում, թե կեղծիքներ ում կողմից, իշխող ուժի կառավարության կողմից, թե նաև մասնակից ընդդիմադիր ուժերի կողմից, բայց ամեն դեպքում, քանի որ արդար եւ թափանցիկ ընտրությունների անցկացման բեռը դրված է, այսպես ասած, իշխող ուժի եւ կառավարության վրա, կարծում եմ սա ավելի շատ պետք է հասցեագրել դեպի իշխող ուժ։ Եթե խորհրդարանական ընտրությունները անցնեն անարդար, պատրաստ եք արդյոք դուրս գալ փողոցային պայքարի արդարություն հաստատելու համար։ Միանշանակ այո նշել է 36,6%-ը, 9,9%-ը նշել է ավելի շուտ այո, այսինքն գրեթե 45%-ը կարծում է, որ իրենք պատրաստ կլինեն, եթե լինեն կեղծիքներ, իհարկե ակնհայտ դուրս գալ եւ պաշտպանել իրենց ընտրական իրավունքը։ Ավելի շուտ ոչ նշել է 10,2%-ը եւ 39,1%-ը նշել է միանշանակ ոչ։ 4,3%-ը տատանվում է, դժվարանում է պատասխանել այս հարցին։ Սա շատ հետաքրքիր եւ օգտակար հարց է մասնակից կուսակցությունների դաշինքների համար, որտեղից կցանկանայիք տեղականալ կուսակցությունների եւ դաշինքների նախընտրական ծրագրերի մասին։ Այստեղ եւս մի քանի պատասխանի հնարավորություն կա, հետեւաբար այս գումարելները կարող են լինել 100%-ից ավել։ Եվ այսպես 47,6%-ը նշել է սոցիալական ցանցեր, Facebook, Instagram, TikTok, եւ տեսնում ենք, որ սա ամենա, այսպես սպասված ուղին է կոմունիկացվելու պոտենցիալ ընտրողների հետ։ 17,6%-ը նշել է կուսակցությունների եւ դաշինքների կողմից կազմակերպված համայնքային հանդիպումները, 16,6% նշել է առանձին նշել է Facebook-յան ուղիղ եթերներ, սա եւս կարելի է դասել այն առաջի ցուցանիշին, սոցիալական ցանցերի այս տվյալին, բայց մենք քանի որ առանձին նշվել է այս բավականին մեծ տոկոս, մենք սա թողել ենք որպես առանձին ուղի։ 7,4%-ն է միայն նշել բուկլետները, հետևաբար մենք նաև հորդորում ենք, որպեսզի խնայեն ծառերը եւ այս բուկլետների կիրառումը այդքան չարաշահեն։ Եվ 4,1%-ն է միայն նշել, որ ցանկանում են ծանոթանալ կուսակցությունների եւ դաշինքների վեբ կայքերից։ Եվ միայն 1,8%-ը, սա էլ է շատ կարևոր նշել, նշել են պաստառներ եւ բիլբորդներ։ Այլ տարբերակներ նշել են 11,9% եւ դժվարացել է այս հարցին պատասխանել 8,9%-ը։ Շատ կարևոր հարց, մասնակցելու եք արդյոք 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Մենք այստեղ երկու փուլ ենք բերել, մենք ապրիլի սկզբին եւս իրականացրել ենք հարցում եւ հրապարակել ենք, սա մոխրագույն գույնն է, ցուցանիշները եւ այժմյան այս ցուցանիշները։ Մենք տեսնում ենք, որ 57,5%-ը ասել է, որ միանշանակ այո մասնակցելու ենք ընտրություններին, ինչը բավականին լավ ցուցանիշ է, կարծում եմ, ընդ որում եթե նկատում եք, բավականին մեծ աճ կա, մոտ 5%-ից ավել աճ կա այս ցուցանիշի մեջ, ինչը ողջունելի է։ Ավելի շուտ այո նշել է 13,2%-ը, ավելի շուտ ոչ նշել է 8,3% եւ միանշանակ ոչ նշել է 9,9%։ 11,2%-ը դժվարացել է այս հարցին պատասխանել։ Ամեն դեպքում նորից կրկնվեմ, այս տենդենցը բավականին դրական է, որ 57,5%-ը նշել է, որ վստահ է, որ գալու է ընտրատեղամաս եւ կատարի իր քվեարկությունը։ Եվ կարծում եմ ամենասպասելի, այսպես ասած, տվյալները, որը որ բոլորին հետաքրքրում է, հետևյալ սլայդն է։ Եթե խորհրդարանական ընտրությունները տեղի ունենան հաջորդ կիրակի, որ կուսակցությանը կքվեարկեիք կամ դաշինքին կքվեարկեիք։ Եվ այսպես 26,7%-ը նշել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, Ուժեղ Հայաստան դաշինք նշել է 14,1%։ Ես կանցնեմ տվյալները կներկայացնեմ, հետո կանդրադառնամ գրեթե ուժերին առանձին։ Հայաստան կուսակցությունների դաշինք նշել է 8,2%-ը, այսինքն նրանք արդեն իսկ անցնում են այդ շեմը, որը նախատեսված է դաշինքների համար։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն 7,5%, Միասնության թևեր կուսակցություն, այստեղ ունենք բավականին մեծ աճ, 4,2%, Դեմոկրատիա, օրենք, կարգապահություն կուսակցությունը 3,1%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 2,7%, Հայաստանի Շնորհապետական կուսակցություն 2,3%, եւս բավական լավ աճ կա այստեղ, Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցություն 1,9%, սա եթե չեմ սխալվում Հայկ Մարությանի կուսակցությունն է, Հանրապետություն կուսակցություն 1,7%, Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն 1,1%, Ազգային ժողովրդավարական բևեռ համահայկական կուսակցություն 0,7%, Բոլորին դեմ եմ ժողովրդավարական կուսակցություն 0,6%, Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցություն 0.4%, Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցություն 0.4%, Հայ ազգային կոնգրես կուսակցություն 0.4%, Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք 0.3%, Ռեֆորմիստների կուսակցություն 0.3%, Ժողովրդավարական համախմբում կուսակցություն 0.3% եւ հրաժարվում են պատասխանել նշել է 8.3%, դժվարացել է պատասխանել 8%-ը, կփչացնեմ քվեաթերթիկը նշել է 1.3% եւ ընդհանրապես չեմ քվեարկի նշել է 5.7%։ Եթե նկատեցիք, այս ցանկը բավականին երկար էր, բայց սա այն կուսակցություններն են մենք, որոնք որ հայտ են ներկայացրել Կենտրոնական ընտրական հանձնաժողով, որպեսզի գրանցվեն որպես մասնակից ընտրությունների։ Ես հիմա անդրադառնամ նորից տվյալներին, հա, 26.7%, ինչպես նշեցի, քաղաքացիական պայմանագիր կուսակցության տվյալն է, ցուցանիշն է, իհարկե ամենաբարձրն է բոլոր նշված մասնակից կուսակցություններից, բայց իմ կարծիքը կարող եմ ասել, հաշվի առնելով օրինակ կես տարի այդ ուժը կես տարուց ավել է արդեն իսկ իրականացնում է քարոզարշավ եւ ըստ երևույթի տիրապետում է նաեւ որոշակի լծակների, հա, իշխող ուժին հասու լծակների, այս ցուցանիշը ես կարծում եմ, որ կարող էր լինել, եթե դրական եւ ճիշտ աշխատեին, կարող էր լինել ավելի բարձր, բայց կես տարվա արդյունքում նրանք դեռ գրանցել են 26.7%, բայց կրկնվեմ, նրանք դեռ ունեն ամենաբարձր ցուցանիշը։ Այստեղ նաև պետք է նշվի, որ ադմինիստրատիվ ռեսուրսը եւս ներառված է այդ որոշակի 8-ից 10% ադմինիստրատիվ ռեսուրսը, որը տիրապետում է ցանկացած իշխանություն, եւս ներառված է այդ ցուցանիշի մեջ։ Ուժեղ Հայաստան դաշինք 14.1%, որոշակի աճ կա, բայց կրկին այստեղ եւս կարող եմ ասել, որ այն էֆեկտիվությունը, որը կարող էր ունենալ այդ ընտրարշավը, դեռ մենք չենք նկատում, այլ կրկնում եմ, որոշակի աճ կա, բայց կարծում եմ, որ կարող է լինել ավելի շատ։ Այստեղ նաև պետք է նշենք, որ Ուժեղ Հայաստան դաշինքը ամենաշատ թիրախավորվածն է իշխող ուժի կողմից, եւ մենք տեսնում ենք այդ ձայնագրությունները, տարբեր որոշակի հակա քարոզը, որը տարվում է այս ուժի դեմ, հիմնականում իշխող ուժի կողմից։ Հայաստան կուսակցությունների դաշինքը նշեցի, որ արդեն իսկ ցուցանիշով անցնում է դաշինքների այդ շեմը 8.2%-ը, ստեղ աճ եւս արձանագրվել է։ Սա բացատրությունը իմ կողմից նաև կարող է լինել այն ֆորմատը այդ արշավի, որը արդեն իսկ սկսել են Հայաստան կուսակցությունների դաշինքը, այդ ոդքասթի նկարահանումը, այդ ոդքասթի ձևաչափը ըստ ինձ բավական հետաքրքիր է եւ կարող է նաև ազդեցություն ունենալ այս ցուցանիշների վրա։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, եթե նկատում եք, մի փոքր նվազում ունի, ստագնացիա է իրենց մոտ, 7.5% են գրանցել, եւ ինչը շատ կարեւոր է, հերթականությունն է փոխվել, թե հիշում եք, անցած մեր պրեզենտացիայի ժամանակ Բարգավաճ Հայաստանը ընդդիմադիր ուժերի մեջ երկրորդ տեղում էր, հիմա դիրքը փոխվել է երրորդ տեղ, բայց դե առջևում մենք ունենք քարոզարշավ, կարող է ամեն ինչ փոփոխվել։ Ես կապում եմ այս իր Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցանիշի այս որոշակի ստագնացիան այն հանգամանքի հետ, որ մինչև հիմա մենք չենք իմանում, թե ով է լինելու իրենց վարչապետի թեկնածուն։ Հուսանք առաջիկայում մենք կիմանանք, թե ովքեր են, ով է լինելու Բարգավաճ Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուն, եւ հուսանք, որ նրանց ցուցանիշները եւս կբարելավեն, եթե իհարկե ճիշտ եւ պատշաճ ձևի իրականացնեն քարոզարշավը։ Միասնության թևերի աճը 4.2% են գրանցել, ավելի շատ մենք կապում ենք այդ ակտիվ եւ ագրեսիվ գովազդային արշավի հետ, եթե նկատել եք, իրենք գրեթե ամենաակտիվն են գովազդի կտրվածքով եւ սոցիալական ցանցերում եւ բիլբորդների կտրվածքով, ինչպես նաեւ այս վերջի իրենց ակտիվությունը մեդիայում, կարծում եմ, ազդել են այս ցուցանիշի վրա։ Ամենաէֆեկտիվը, եթե մենք հաշվի առնենք ծախսված ռեսուրս եւ ստացված արդյունքը, ըստ մեզ, դա Դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցությունն է, որը, եթե գիտեք, պատկանում է Վարդան Ղուկասյանին։ Մենք գիտենք բոլորս, որ նա բանտարկությունում է գտնվում, եւ հաշվի առնելով, որ նրա, այսպես ասած, կոմունիկացիան հանրության հետ միայն այդ ձայնագրություններն են 10-12 րոպեանոց, ես կարծում եմ, իրենց գրանցած ցուցանիշը ամենա, եւ եթե համեմատենք ծախսված ռեսուրսները եւ հասանելիությունը, ամենաէֆեկտիվը ես կգնահատեի այդ ԴՕԿ կուսակցության ցուցանիշը։ 2.7% Լուսավոր Հայաստան կուսակցություն։ Ես կարծում եմ, այս կուսակցությունը բավականին հետաքրքիր, այսպես ասած, մոտեցումներ է ներկայացնում, եւ Էդմոն Մարուքյանը, իրենց կուսակցության ղեկավարը, եթե նկատել եք, ամենաարագն է արձագանքում բոլոր այն խնդրահարույց հարցերին, որոնք առաջ են բերվում իշխող կուսակցության կողմից, եւ ինքը բավականին ակտիվ է սոցիալական ցանցերում, եւ կարծում եմ, բոլորը տեսնում են նրա շատ արագ արձագանքը բոլոր խնդիրներին։ Հայաստանի Շնորհապետական կուսակցություն 2.3% ցուցանիշը, սա ես մի քանի անգամ ասել եմ այս ֆենոմենը, որ ամռանը, անցած տարվա ամռանը մենք գրանցել ենք առաջի անգամ այս կուսակցության ցուցանիշը, եւ հաշվի առնելով, որ նա բավականին նոր կուսակցություն է, նոր, այսպես քաղաքական դեմք է եւ հայտ է ներկայացրել մասնակցության, այս ցուցանիշը իրենց համար բավականին լավ ցուցանիշ է, եւ սա որպես նաեւ հուշում, որ այլ կուսակցություններ, որոնք ունեն արևմտամետ ուղղվածություն, կարող են միգուցե աջակցել կամ միավորվել այս կուսակցության հետ, որովհետեւ իրականում արդյունքները բավականին տպավորիչ են հաշվի առնելով նրանց աշխատանքի ժամանակահատվածը։ Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցությունը, ինչպես ասացի, դա Հայկ Մարությանի 1.5, գրեթե 2% ցուցանիշը եւս բավականին լավ է, ու հաշվի առնելով, որ Հայկ Մարությանը հայտնի դերասան է եւ նաեւ աշխատել է որոշակի ժամանակաշրջան քաղաքապետ, իմայլ ունի խիստ հակաիշխանական դիրքավորում։ Հանրապետություն կուսակցությունը 1.7%, եւս ունի շանսեր հավակնելու, որ կանցնի շեմը, եւ Քրիստոնյա ժողովրդական կուսակցություն 1.1%։ Մնացած ցուցանիշները չեն թվում, եւ ուղղակի հորդորում եմ, ես իհարկե իրավունք չունեմ պահանջելու կամ, այսպես խրատական խոսք ասելու, բայց ելնելով ցուցանիշներից մնացած բոլոր հայտ ներկայացած կուսակցությունները, որոնք գնացել են 1%-ից ցածր ցուցանիշ, ես ուղղակի հորդորով դիմում եմ, որպեսզի իրենք չունենալով, արդեն հիմա տեսնելով, մենք տեսնում ենք, որ չունեն ըստ երևույթի ռեալ շանս հաղթահարել 4%-ի շեմը, ես ուղղակի նրանց խորհուրդ կտամ գտնել այլ կուսակցություններ, որոնք որ ունեն արդեն իսկ գրանցած որոշակի ցուցանիշներ, եւ դուրս գան ընտրապայքարից եւ աջակցեն այդ կուսակցություններին։ Մենք չենք ուղղորդում ով ում աջակցի, դա պետք է գա իրենց ծրագրերից, իրենց ինտեգրման վեկտորից, որը իրենք ուզում են, որ լինի Հայաստանի համար։ Եվս կրկնվեմ, այս ցուցանիշները շատ օգտակար պետք է լինեն, մեկնարկային ցուցանիշներ են բոլոր մասնակից կուսակցություններին, եւ իշխող ուժի համար օգտակար կարծում եմ, եւ նաեւ ընդդիմադիր մասնակից ուժերի համար, որպեսզի իրենք ճիշտ գնահատեն իրենց առկա իրավիճակը, հաշվի առնեն իրենց ռեսուրսները եւ հիմա մինչեւ ընտրապայքար մտնելը ճիշտ կողմնորոշվեն։ Հետագայում մեր աշխատանքը նաև կհեշտացվի, որովհետև տեսակ թե 19 կուսակցության ցուցանիշ թվելը ինչքան երկար է տևում, այդ ամեն ինչը, եթե 19 կուսակցությունն էլ մնան, պատկերացրեք, իրենք 19-ն էլ որոշակի մեսիջներ են հղելու ընտրարշավի ժամանակ, եւ դա բերելու է ավելնորդ աղմուկի եւ խանգարելու է մեր քաղաքացիներին կողմնորոշվել այս կամ այն ուժի հանդեպ։ Հետևաբար, եւս մեկ անգամ հորդորում եմ 1% ցուցանիշ գրանցած կուսակցություններին իրենց հայտերը հետ վերցնեն։ Եվ որքանով եք վստահ ձեր ընտրության մեջ, սա եւս կարևոր հարց է, 67%-ը ասել են, որ լիովին վստահ են եւ կարծիքը չի փոխվի իրենց, 10.9%-ը նշել է, որ ավելի շուտ վստահ են, իրենց ընտրության մեջ, 5,9%-ը նշել է ավելի շուտ վստահ չեմ, եւ 10,8%-ը նշվել է, որ ընդհանրապես վստահ չեմ, կարծիքս կարող է փոխվի։ Դժվար փոխվի։ 55,2%-ը դժվարացել է պատասխանել այս հարցին։ Մենք տեսնում ենք, որ այստեղ ունենք 67% միայն, ովքեր որ վստահ են իրենց ընտրության մեջ, եւ կա գրեթե 43%, ովքեր կարող են այս կամ այն կերպ փոփոխվեն իրենց կարծիքը։ Կարծում եմ, այդ ընտրարշավը թույլ կտա այս 40%-ին կամ ամրապնդել իրենց որոշման մեջ, կամ միգուցե փոփոխել իրենց որոշակի ընտրությունը։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։ Всё։